خواهی مچه مقدل آلوازی گل به درموت و ماسی Premièrement, je vais remercier le Seigneur, c'est lui qui m'a Շատ ուրախ եմ, որ գոլը նման գնահատականի արժանացավ Փարք Աստծո, որ վերջապես կարողացավ գոլ խփել։ Անգերեցիկ ստացվեց, միակ ցավալի բանն այն էր, որ Շիրակի այդ խաղում մենք այդպես էլ չկարողացանք հաղթանակի հասնել։ Ինչևէ, այս մրցանակը մեծ շարժարի թե ինձ համար, որպեսզի հետագայում էլ ավելի շատ գոլեր խփեմ ու օգնեմ թիմիս հաղթանակների հասնել։ De la prochaine saison